ես ուզում էի հարցնել, արդյոք չկա մտավախություն, որ ինչպես օրինակ պետպարտերի ժամանակ էր, տարվա երկրորդ, երրորդ եռամսյակներին արդեն սկսում էր մարդիկ հիվանդանոցներում լսում էին մեր պատասխանը, պետպատվերը սպառվել է, թեև դուք բազմիցս կրկնել եք, որ այդպիսի հասկացություն գոյություն չունի, ամեն դեպքում մարդիկ դա լսել են։ Հիմա արդյոք չկա մտավախություն, որ քանի որ վերին շեմ չկա սահմանի բարձր փոխադրությունների, որ գումարը չի սպառվի նաև պետական ապահովագրության շրջանակներում, հատկապես օրինակ երկրորդ կիսամյակին, գիտեմ, որ եթե անգամ այդ խնդիրը լինի, դա առաջին անհետաձգելի անհետաձգելի բուժօգնությանը չի վերաբերելու, այլ օրինակ մենք շարքային քաղաքացիներս, որ աշխատող քաղաքացիներս, որ վճարում են, ի դեպ այս գործընթացը երկարել է, մի քիչ երկար կտվի հարցս, կներեք, իմ գործընկերոջ օրինակով բերեմ, որպեսզի ինքը հայտնվեր ի վերջո բժշկի մոտ և ստանար իր խնդրի լուծումը, 3 օր պահանջվեց։ Մի օր օնլայն գրանցում եմ, հիմա պոլիկլինիկա, պոլիկլինիկայում իրեն մինչև այդ փաստաթղթեր և այլն ստուգում են, տալիս են։ Ինքը գնում է մինչև իր ընտրած հիվանդանոց, իր ընտրած հիվանդանոցում հերթագրում են, պարզվում է, որ այդ օրը չի կարող, գնում է տուն, հաջորդ օրը նորից գալիս է։ Այսինքն ինքը 3 օր ծախսում է աշխատանքային օրերից, որպեսզի կարողանա օգտվել իր ծառայությունից։ Սա մեկ, և երկրորդ, արդյոք չի լինի այդ խնդիրը, որ գումարը կեսից սպառվի։ Ուրեմն, տեսեք, 2025 թվականին էլ պետական պատվերի շրջանակներում մեր հերթագրման մաքսիմալ ժամկետը եղել է 1 ամիս։ Արդյոք սա լավ ցուցանիշ է, թե վատ։ Ես կարծում եմ՝ շատ լավ։ Որոշ ծառայությունների մասով միայն վերականգնողական մեծահասակների, այո, ունեցել ենք հերթագրման ավելի երկար ցուցանիշ՝ 2-3 ամիս։ Արդյոք սա լավ ցուցանիշ է։ Կարծում եմ՝ այո։ Այսինքն 2025 թիվն էլ ուզում եմ հստակ արձանագրենք, որ պետական պատվերի շրջանակներում ով որ կարիք է ունեցել բուժօգնության, ստացել է այդ բուժօգնությունը, որոշ ծառայությունների մասով մինչև 1 ամիս հերթագրման սկզբունքով։ Ինչ վերաբերում է ձեր նշած դեպքին, արդյոք լավ է, որ մարդը ապահովագրության շրջանակներում 3 օրում է ծառայությունը ստանում, ես կարծում եմ, սա էլ շատ լավ ցուցանիշ է, որովհետև ամեն ինչ պետք է լինել համեմատական և հասկանալ, որ ցանկացած ծառայություն ստանալու ճանապարհը պիտի լինի գրագետ, այո, պետք է լինի հարմար, բայց պիտի ընկալենք, որ ժամանակ է տանում։ Եթե վերցնեք 3 օրում մասնագետի հասանելիությունը եվրոպական երկրներում ապահովագրության շրջանակներում մասնագետի հասանելիության, շատ կզարմանաք, թե 3 օրը դա իսկապես հիանալի ցուցանիշ է այսօրվա առողջապահական համակարգերի համար։ Արդյոք առողջության ապահովագրության շրջանակներում մենք կունենանք հերթագրման, ուրեմն, սկզբունքի կիրառում, գուցե, և սա էլ ես մշտապես իմ ելույթներում, խոսքում նշել եմ, հարգելի գործընկերներ, ապահովագրությունը հասանելիություն է բժշկական ծառայությանը ըստ անհրաժեշտության և ըստ ճիշտ, ուրեմն, տրիաժավորման, կարիքի տրիաժավորման։ Այո, կլինեն ծառայություններ, որոնք գուցե հերթագրման անցնենք, դեռ առաջի ամսի մեր արդյունքները մեզ այսպես լավատեսություն են ներշնչում, որ այդ հերթագրումները չպիտի որ երկար լինեն։ Հիմա կտեսնենք փետրվար, մարտը, որովհետև հունվարը նաև որոշակի առումով սպეციფიկ է հանգստյան օրերի առումով, ձնառատ է եղել և այլն, և այլն։ Առաջին եռամսյակը ամփոփելով, մենք իհարկե կանխատեսումները մեր շատ ավելի ճշգրիտ կլինեն, բայց այստեղ էլ ես կարծում եմ, որ ընթացքը, մեկնարկը և մարդկանց վարքագիծը, ես նաև ուզում եմ ընդգծեմ, որ շատ համահունչ էր մեր քաղաքականությանը, և քաղաքացիները ըստ էության, այո, ունեն կուտակված կարիքներ, տարիների, տասնամյակների կուտակված կարիք կա, և այդ կարիքը բավարարելու առումով, այո, դիմելիությունը մենք տեսնում ենք, որ իսկապես աճում է։ Բացի դրանից, գոհունակության տարածումը նաև ևս հանգեցնում է, որ մարդիկ հավատում են, հասկանում են, որ իսկապես այս ծառայությունները հասանելի են և առաջիկա ամիսներին էլի կաճի, բայց համակարգը և ռիսկերը կառավարելի են։ Մենք ունենք բավական գործիքակազմ ճիշտ այս արձանագրումները անելու եւ միջոցներ ձեռնարկելու եւ կարծում եմ սահուն կերպով շարունակելու ենք։